Իրանք էլ պետք է ասեն, որ տեսեք, օգնել ենք, մի հատ ընտանիքի օգնել ենք, ես չի ձեր տվածը, ես չի ձեր արածը, լավ չէ չօգնեիք, չասեիք օգնել ենք, ասել ենք, որ սոցիալապես անապահով ենք, չենք ասել, որ մենք անուղեղ ենք, երեխաներ լողանում են կանալիզացիայի ջրով, բոլորի մեջքերը դուրս տված, իսկ իրանք համա ինչ են մտածում, որ պետք է մի ընտանիք ախր սոցիալապես անապահով է, քացով ընկածին չեն տալիս, քացով գցում կալոդեցը, փագում բերանը, փագում են, ասում են, որ հոտ է գալիս, փուֆ հոտ է գալիս, ինչի համար, եթե իմ երեխեն տուն չունեցավ, այս անգամ ես խոստանում եմ որպես ազատամարտիկ գին, որպես 6 երեխայի անչափահաս երեխաների մայր, որ իմ երեխաները պետք է այստեղ անեն, այս անգամ ընտրություններին ուր գնան, ես այնտեղ եմ լինել ու վատաբան եմ։ Երեխաս եկավ բանը, կանալի միջից այնքան ցածր էր լարը, որ հելել էր կանալի միջից իր դերան փռել էր այդ հոսանքին, տոկը խփել էր հենց տեղում։ Բերել եմ երեխիս տունը, մարս պետային եմ զանգել, եկել են, տեսել են յուղի ժողովուրդը, որ ինչ վիճակա իմ երեխի վիճակը, մարս պետին զանգել եմ, ասել եմ, որ երեխիս տոկը խփում է, խփում եմ, ասեք, թող օգնի, փողը ուտում են, առնում են իրանց ռոճիկը, մեզ կապիկի նման ստոլբին են հանեմ, քանի անգամ ժորան թևերը վառվելա հոսանքից, ոտները վառվելա, իրանք իրանց տեղը նստած ուտում են, խմում են, աթոռին էլ նստած քրֆում են ժողովուրդին, թե գնացեք ձեր երեխան, ձեր մայրը, ձեր քույրը, ձեր կինը, բաս լարնա ու ֆազնա, որ դատարկ տրուբի վրա, երկաթի վրա փաթաթված է, նոլն էլ նույնը, չնայած նոլը ռեզինա փտած, այս մի հատ անձրև եկավ, մեկը ձերթվեց, մեկը կողքով անցավ, կարող շատ հնարավոր է խփի ու սպանություն լինի, կամ երեխա եկավ, խոնավ վախտը անցավ հոբիկ ոդերով, որ խփեց, ով ասրա տերը կայնին, էլ ցանցի պետը, թե չգիտեմ ով։